Tikin Avanesyan, ես կուզենայի մի սենց հարց էլի ձեզ. Գավառ բժշկական կենտրոնը մրցույթ է հայտարարել համակարգչային տոնոգրաֆիա, նույն ինքը կատ է համակարգի համար, մրցույթում այս պահին կա շահող կազմակերպություն, գինը կազմում է 118 միլիոն դրամ, բայց չունենք ֆինանսավորում, որպեսզի այդ գումարը տանք, որպեսզի գավառ բժշկական կենտրոն ունենա կատե համակարգ, որը ըստ երևույթի կավելացնի բուժօգնություն ստացող պացիենտների թիվը, որովհետև երբ գալիս են գավառ, տեսնում են չկա կատե, գալիս են Երևան կատեի պատճառով, ստեղ էլ մնում բուժում են ստանում, բայց այնպես չի, որ գավառ բժշկական կենտրոնը կամ Գեղարքունիքի մարզային յուրաքանչյուր բժշկական կենտրոն ինչ որ բանով զիջում է Երևանի բժշկական կենտրոններին, եւ այո, ես կուզեմ շնորհակալություն սայտնել այս գավառի պոլիկլինիկայի հետ կապված, որ գիտեմ արդեն մրցույթը հայտարարված է, եւ Սևանի Դիայերձարանի եւ Վարդենիսի հետ կապված, որտեւ միշտ այդ հարցերով դիմում էին, ես այս հարցով էլ կուզանում շնորհակալություն հայտնել, շնորհակալություն։ Շնորհակալ եմ հարցի համար։ Գիտեք, որ մարզային առողջապահական կազմակերպությունների վերազինումը մեր ուշադրության կենտրոնում է, եւ մենք վերջին տարիներին համալրել ենք թե ռենտգեն սարքավորումներով, թե այլ բավական թանկարժեք սարքավորումներով, եւ այդ ուրեմն համակարգչային տոմոգրաֆիայի սարքի հետ կապված եւս տեղյակ ենք, որ մրցույթը արդեն կայացել է։ Մենք կապի մեջ ենք մեր տկեն գործընկերների հետ, եթե այս ծախսերը ուրեմն հրատապ որոշակի ծախսային հոդվածներ ունեն հրատապ ծախսերի համար, եթե չհաջողվի դրա շրջանակներում իրականացնել, ապա այնքևս ուրեմն կքննարկենք դա հետագայում առողջապահական բյուջեի շրջանակներում իրագործելու համար։ Բայց պետք է ասեմ, որ այո, գավառի բժշկական կենտրոնը բավական լավ դինամիկ տեմպերով զարգանում է, ունենք թե վճարովի, թե նաև պետական պատվերով մատուցող ծառայությունների ծավալի աճ, եւ ոչ միայն այս սարքավորում, այլ նաև այլ մի շարք սարքավորումների հագեցումով կարծում ենք տեմպը էլ ավելի կմեծանա։ Արձագանքում եք, պարոն գրքույր։ Ճիշտ ասած, Տիկին Ավանեսյան, չեմ ուզում ել որոցի գործընկերոջ քննադատել կամ ինչ որ թերագնահատել, բայց տկեն գործընկերները անցած տարի խոստացել էին գավառ բժշկական կենտրոնում արևային կայան, մինչև այս պահը ոչ մի բան չեն արել։ Ես էս հարցը ուղղեցի նաև անցած անգամ նախարարին, ասացին, որ հիմա մրցույթ ենք փորձում հայտարարել եւ այլն, բայց մի տարի խոստացել են։ Ես կուզենամ անձամբ այս հարցով դուք ուշադրության կենտրոնում պահեք, որ որտեվ այս իրականում գավառում շատ անհրաժեշտ է։ Շնորհակալություն։ Շատ լավ։